Los Angeles-ից Horizon-ի ուղիղ եթերում իր աշխատանքն է սկսում Newsroom լրատվականը, ստուդիայում աշխատում է Վրույթ Հադևոսյանը, բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա գլխավոր թեմաների մասին նախ համարոտ. Հայաստանի պաշտպանական գերատեսչությունն անդրադարձել է թշնամու կողմից երասխում առաջխաղացման մասին լուրերին. Ադրբեջանական զինված ուժերը շարունակում են ամրապնդել իրենց դիրքերն ու նոր զորամասեր կառուցել Լեռնային Ղարաբաղից իրենց անցած տարածքներում։ Ինչ փոխզիջումների մասին էր խոսում Պուտինը, ադրբեջանական լրատվամիջոցները գտել են խորհրդավոր արտահայտությունների սեփական մեկնաբանությունները։ Կորոնավիրուսի դելտա շտամմով ախտահարման դեպքերը սրընթաց աճում են ամբողջ աշխարհում, բարձրացել է նաև մահացությունների թիվը։ Ավելի լավ կյանքի որոնումները տիեզերքում մոլորակի ամենահարուստ մարդը ևս թռավ ու հետ եկավ, իսկ Մարսի վրա սկսվեցին կյանքի նշաններ փնտրելու աշխատանքները։ Այս եւ այլ թեմաներ Newsroom-ի այսօրվա թողարկմանը։ Արգելի հեռուստադիտողներ, հայկական լրատվամիջոցներում տեղեկություն է շրջանառվում, թե թշնամու զինված ուժերը առաջխաղացում են ունեցել երասկի սահմանից թափանցել եւ վերահսկողության տակ են վերցրել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից մինչեւ 1 կիլոմետր հատված։ Ըստ այդ հրապարակումների, ադրբեջանցիները հասել են մինչեւ երասխում գտնվող արհեստական լճեր եւ հայտարարել, որ ըստ GPS-ի դեռ ավելի պետք է խորանան, տիրանալով նաեւ երասկի գերեզմաններին գինու գործարանի մեծ հատված։ Ադրբեջանցիները պնդել են, որ քարտեզում երևացող լճերը նույնպես պատկանում են իրենց։ Avrora News-ը կապ է հաստատել Պաշտպանության նախարարության հետ, որտեղից հայտնել են, որ շփման գծի երկայնքով որևէ փոփոխություն չի եղել։ Սահմանային իրավիճակի մասին ավելի լավ պատկերացում կազմելու համար միասին հիմա եկեք դիտարկենք քարտեզը, հարգելի հայրենակիցներ, ստացվում է, որ Ադրբեջանը Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության խախտում, ընդ որում ագրեսիվ կերպով հենց հիմա իրականացնում է Տավուշի, Գեղարքունիքի, Սյունիքի եւ Արարատի մարզերի ուղություններով, ինչպես նաեւ Արցախում։ Ընդ որում հիմա ադրբեջանական լրատվամիջոցները համառորեն շարունակում են պնդել, որ դա հայերի սադրանքն է, իրենք ոչ մի չունեն։ Ուշադրության արժանի է այն հանգամանքը, որ Ադրբեջանում այս թեման քննարկում են Պուտին-Ալիև հանդիպման ենթատեքստում։ Եթե հիշում եք, երեք մանրամասնորեն ներկայացրինք, թե ինչ են խոսել Ալիևը եւ Ադրբեջանի նախագահ Ռուսաստանի նախագահ Պուտինը Կրեմլում տեղի ունեցած հանդիպման ընթացքում, ադրբեջանական լրատվամիջոցները հիմա արդեն իրենց բնորոշ ոճով ու իօքուտ իրենց են մեկնաբանում Ռուսաստանի Դաշնության նախագահի կողմից հատուկ ընդգծած փոխզիջումների վերաբերյալ արտահայտությանը։ Բնականաբար ամենակարևոր հարցերից մեկը մնում է տարածաշրջանում իրադրության կարգավորումը։ Գիտեմ, որ դուք այդ հարցին բնականաբար շատ մեծ ուշադրություն եք դարձնում, մեծ տեղ եք հատկացնում։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել, որ գտնվում են փոխզիջումային լուծումներ, դրանք միշտ էլ ամենաբարդն են, ասել էր Պուտինը Ալիևին։ Ադրբեջանում գտել են այդ խորհրդավոր փոխզիջումներ արտահայտության իմաստը, սա մեկնաբանում են այսպես. Ալիևի կողմից մեծագույն զիջում է համարվում այն մեծ
ձահոքի քայլը, որ չի ուժեղացնում ճնշումը Հայաստանի նկատմամբ խաղաղության պայմանագիր կնքելը պարտադրելով։ Նաև շեշտում են Ալիևի պահանջները ամփոփող են Տավուշի մարզից 7 գյուղերի վերադարձը Ադրբեջանին, Նախիջևանից 1 գյուղ, ապա Զանգեզուրի միջանցքի անարգել բացում և գործարկում։ Սրանք են խաղաղության պայմանագրի հիմնական տարերը։ Քանի որ Փաշինյանը ձգձգում է այս քայլերի իրագործումը հետևաբար նաև խաղաղության պայմանագրի ստորագրումը, Պուտինն էլ հասկանում է, որ Ադրբեջանի կողմից համբերատարության դրսևորումը մեծահոգի փոխզիջում է, նշում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Այս ամենին զուգահեռ Ադրբեջանը շարունակում է 44-օրյա պատերազմի ընթացքում իրեն անցած տարածքներում նոր զորամասեր ստեղծել, իր դիրքերն ամրապնդել։ Մոդուլային տիպի 2 նոր զորամասեր են բացվել Խոջավենդի շրջանում, որն ըստ Ադրբեջանի 1991 թվականի վարչատարածքային բաժանման ընդգրկում է նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի Մարտունու և Հադրութի շրջանները։ Ապա գործակալության փոխանցմամբ նորաստեղծ զորամասերի բացման արարողությանը մասնակցել է Ադրբեջանի զինված ուժերի 2-րդ բանակային կորպուսի հրամանատար գեներալ Մայիս Բարխուդարովը։ Ռուսաստանը պատրաստ է ողջունել Լեռնային Ղարաբաղի հարցով բանակցություններում Եվրամիության երկրների միջնորդական ջանքերը, եթե դրանք կնպաստեն արկա պայմանավորվածությունների իրականացման, այս մասին լրագրողների հետ հանդիպման ընթացքում ասել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Մեջբերում եմ, եթե միջնորդական ջանքերը բերում են կայունություն և կանխատեսելիություն ու օգնում արկա պայմանավորվածությունների իրականացմանը, ապա դրանք միայն կարելի է ողջունել։ Ընդհանուր առմամբ այդ ուղղությամբ աշխատանքները վատ չեն ընթանում, նշել է Պեսկովը, մեկնաբանելով Եվրամիության երկրներից հնչող այն հայտարարությունները, թե մտադիր են ներգրավել Լեռնային Ղարաբաղի շուրջ բանակցությունների եռակողմ ձևաչափին։ Կրեմլի ներկայացուցիչն ընդգծել է, որ Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի առաջնորդների եռակողմ պայմանավորվածություններին հնարավոր է եղել հասնել միայն նախագահ Վլադիմիր Պուտինի ակտիվ ջանքերի միջոցով։ Նա մշտական կապի մեջ է թե վարչապետ Փաշինյանի և թե նախագահ Ալիևի հետ, ասել է Պեսկովը։ Վերջինս նաև հավելել է, որ ներկայումս իրենք աշխատում են ձեռքբերված պայմանավորվածությունների իրականացման ուղղությամբ։ Հարգելի հայրենակիցներ, աշխարում սրընթաց կերպով աճում է կորոնավիրուսի դելտա շտամի ախտահարման դեպքերի թիվը, նաև բարձրացել են մահացությունների թիվը։ Ընդ որում, էլ ավելի լավ կյանք որոնելու համար արդեն տիեզերքում խոշոր նվաճումներ են ընթանում, այս ամենի մասին կարճ ընդմիջումից հետո։ Simple Steps բարձրակարգ պտղաբերական կենտրոնն առաջարկում է լավագույն բուրս սպասարկումը նրանց համար, ովքեր ցանկանում են սուրոգատ մայր դառնալ կամ ձվաբջջի դոնոր լինել։ Մենք հասանելի ենք շուրջօրյա, ունենք նույնիսկ բուժքրոջ անհատական այցելություն։ Սա աննախադեպ մոտեցում է, որպեսզի վստահ լինենք, որ ձվաբջջի դոնորներն ու սուրոգատ մայրերը ապահով են, առողջ և անվտանգ։ Մենք նաև բարձր ենք գնահատում ձեր աշխատանքը։ 818-747-3198 Simple Steps Fertility. Հաղորդման այս հատվածում COVID պանդեմիայի մասին, հարգելի հայրենակիցներ, կորոնավիրուսի դելտա շտամով վարակման մեծ ցուցանիշներ ունեցող երկրների թիվը վերջին մի քանի օրերի ընթացքում ավելացել է 110, ներողություն ավելացել է 13-ով, այս մասին հայտարարել է առողջապահության համաշխարհային կազմակերպության նախագահ Թեդրոս Գեբրեյեսուսը։ Այսպիսով աշխարհի արդեն 124 երկիր հաղորդել են դելտա շտամի առկայության մասին։ Փորձագետների կանխատեսումներով դելտան արագորեն գերազանցի մյուս տարբերակներին և առաջիկա ամիսներին կդառնա գերակշռող աշխարհում։ Մասնագետների մոտ ավելի ու ավելի շատ տվյալներ են հայտնվում, որոնք վկայում են դելտա տարբերակի բարձր վարակելիության մասին այն տարբերակների համեմատությամբ, որոնք չեն մտնում
VOC խմբի մեջ, ինչպես նշում է առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, վարակելիության աճի ստույգ մեխանիզմը մնում է պարզված։ Կանադայում կատարված հետազոտության համաձայն դելտա շտամմով վարակման դեպքում մահվան ռիսկը 137%-ով բարձր է։ Անցյալ շաբաթ աշխարհում հիվանդացությունն ավելացել է 12%-ով, 7 օրում հայտնաբերվել է կորոնավիրուսով ախտահարման ավելի քան 3.4 միլիոն նոր դեպք, ընդ որում մահացու վախճանով դեպքերի թիվն աճել է 1%-ով և ընդամենը 1 շաբաթում դրանց թիվը եղել է ավելի քան 56,000, և այսպես հուլիսի 21-ի դրությամբ աշխարհում համավարակի սկզբից մինչև այս պահը հայտնաբերվել է կորոնավիրուսով վարակման 191,148,056 դեպք, արձանագրվել է մահացու վախճանով 4,109,303 դեպք։ LA County-ում մեզ շատ մոտ, հարգելի հեռուստադիտողներ, կրկին ծանր ցուցանիշ է գրանցվել, 2251 դեպք է եղել։ Հայտնի է, որ Միացյալ Նահանգների իշխանությունները կորոնավիրուսի համավարակի պատճառով Կանադայի և Մեքսիկայի հետ սահմանները փակ կպահեն մինչև օգոստոսի 21-ը, այս մասին հայտնել է CNN-ը։ Արգելքը վերաբերում է բոլոր այցերին, եթե դրանք խիստ անհրաժեշտ չեն։ Բացառություններ են գործում միայն այն անձանց ու ամերիկացի ների համար, ովքեր ԱՄՆ են գալիս ուսման կամ բուժման նպատակներով։ Մարս մոլորակի վրա ավելի լավ կյանքի որոնման աշխատանքները սկսել են։ Perseverance մարսագնացը կարմիր մոլորակի վրա ավարտել է իր գործիքների թեստավորումն ու անցել հիմնական նպատակի իրականացմանը փնտրելու կյանքի նշաններ։ Perseverance Ingenuity ուղղաթիռի հետ Մարսի վրա վայրէջքեր կատարել շուրջ 7 ամիս թռիչքից հետո 2021 թվականի փետրվարի 18-ին Եզերո խառնարանի մոտ։ Ռենտգենյան ճառագայթների և ուլտրամանուշակագույն լույսի միջոցով մարսագնացն ուսումնասիրելու է ապարների կազմը, իսկ մարսագնացի վրա տեղակայված տեսախցիկը լուսանկարելու նմուշներն այնպիսի խոշորացմամբ, որը բավարար կլինի հայտնաբերել դրանցում ժամանակին եղած մանրեային կյանքի նշանները։ Գիտնականները կարծում են, որ Եզերո խառնարանի տեղում նախկինում լիճ է եղել։ Շարունակվում է նաև տիեզերքի նվաճումը տուրիստական նպատակներով։ Աշխարհի ամենահարուստ մարդը, Amazon ընկերության հիմնադիր Ջեֆ Բեզոսը, իր ընկերության կառուցած տիեզերանավով տուրիստական շրջայց է կատարել։ Բեզոսի հետ տիեզերք են թռել նաև նրա եղբայրը Մարկ Բեզոսը, 18-ամյա ուսանող Օլիվեր Դեմենը և 82-ամյա Ուոլի Ֆանքը, որը 1960-ականներին կինոթաչուների հետ հասարակական շարժում էր նախաձեռնել կանանց նույնպես տիեզերք ուղարկելու պահանջով։ New Shepard տիեզերանավը կառուցել է Բեզոսին պատկանող Blue Origin ընկերությունը, որի նպատակը տիեզերական զբոսաշրջությունը զարգացնելն է։ Մեջբերում եմ, խոսում է տիեզերագնաց Բեզոսը, սա ամենալավ օրն է, ուզում եմ ասել ձեզ, որ այստեղ շատ ուրախ անձնակազմ ունենք, բայց ժամանակ ասել է Ջեֆ Բեզոսը։ Ավելի լավ կյանքի որոնումներով և առողջ ու խաղաղ օրերի մաղթանքով ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հարգելի հայրենակիցներ, մենք կհանդիպենք վաղը նույն ժամին հորիզոնի ուղիղ եթերում, մնացեք խաղաղությամբ մինչ նոր հանդիպում։ Simple Steps բարձրակարգ պտղաբերական կենտրոնն առաջարկում է լավագույն բուժ սպասարկումը նրանց համար, ովքեր ցանկանում են սուրոգատ մայր դառնալ կամ ձվաբջջի դոնոր լինել։ Մենք հասանելի ենք շուրջօրյա, ունենք նույնիսկ բուժքրոջ անհատական այցելություն։ Սա աննախադեպ մոտեցում է, որպեսզի վստահ լինենք, որ ձվաբջջի դոնորներն ու սուրոգատ մայրերը ապահով են, առողջ և անվտանգ։ Մենք նաև բարձր ենք գնահատում ձեր աշխատանքը։ 818-747-3198 Simple Steps Fertility։ Վերջին սերնդի լսողական ապարատներով հագեցած Enhanced Audiology Clinic-ան առաջարկում է ոլորտի ամենավորակյալ ծառայությունները։ Պետք չէ ուշացնել լսողության վերականգնումը։ Ես բժշկուհի Վարդուշ Քեշիշյանն եմ, բժշկական կրթությունը սկսել եմ Հայաստանում, հետո մասնագիտացել եմ լսողական խնդիրների ուղղությամբ և ավելի քան 20 տարվա փորձառությամբ օգնում եմ մարդկանց, ովքեր ունեն լսողական խնդիրներ։ Լավ լսողություն նշանակում է ամուր կապ աշխարհի և մերձավորների հետ։ Enhanced Audiology Clinic-ը գործում է երկու քաղաքներում՝ Գլենդելում և Փասադինայում։
Այստեղ ընդունվում են մեդիկալ, մեդիքեր և մյուս բոլոր առողջական ապահովագրությունները։ Հայ ասոցիացիան աջակցում է Հայաստանում ապրող այն ընտանիքներին, ում անհրաժեշտ է բժշկական միջամտություն երեխա ունենալու համար։ Հայրենիքի համար պայքարում մենք կորցրեցինք երիտասարդների մի ամբողջ սերունդ, ու կորցրած յուրաքանչյուր զինվորի կյանք մենք պարտավոր ենք վերացնել։ Կատարեք ձեր փոքրիկ հանգանակությունները Association Hay application-ի կամ associationhay.org կայքի միջոցով։ Դարձեք մասնիկը ազգային գործի Association Hay։ Կանք պիտի լինենք ու դեռ շատանանք։ Եփրեմյան Փաստաբանական Ընկերություն. Ավտովթարներից տուժելու դեպքում առավելագույն փոխհատուցում ստանալու համար դիմեք մեզ։ Եթե չեք կարող գալ մեր գրասենյակ, մենք կգանք ձեզ մոտ։ Մեր ընկերությունը ունի ավելի քան 100 տարվա համատեղ փորձ, ավելի քան 150 միլիոն դոլար շահած գործեր։ Եփրեմյան Փաստաբանական Ընկերություն։ Իր բոլոր հաջողված գործերից 200 դոլար մենք նվիրաբերում ենք Հայ Association Բարեգործական Ընկերությանը և նպաստում, որպեսզի Հայաստանում ծնվեն հայ մանուկներ։ Եփրեմյան Փաստաբանական Ընկերություն 818-574-5544 Հարգելի հայրենակիցներ, Salad Master ընկերությունը նախաձեռնել է յուրահատուկ ակցիա, որի շրջանակներում դուք հնարավորություն կունենաք շատ հարմար պայմաններով ձեռք բերելու կարճ ժամանակում արդեն իսկ աշխարհահռչակ դարձած Salad Master ապրանքանիշի սրճեփը։ Այն դարձավ իսկապես սիրված և պահանջված, որի շնորհիվ սպառողը վայելում է սուրճի համը նորովի։ Շտապեք օգտվել այս բացառիկ հնարավորությունից և դուք ևս կսկսեք վայելել սուրճն իր իրական բույրով և համով։ Salad Master, լավագույնը ձեզ և ձեր սիրելիների համար։